Մովսեսի բնակիչներն այս օրերին փորձում են ոչ միայն հակառակորդի գնդակներից փրկված խոտը տուն հասցնել, այլև հացահատիկն ամբարել։ Իրանց պոստերն են ծառերի տակա, դրանից ենյան էլի մի հատ պոստ կա սնայպերի պոստնա։ Հիմա այս գյուղում ունենց տուն չկա, որ թիրախցի։ Գյուղի ադրբեջանցիների կրակոցներից վնասված դպրոցն այս օրերին փակ է։ Կրթօջախի կողքին Մովսեսի փոքրիկ ֆուտբոլիստներն են, կրակահերթերի ձայները նրանց մրցավեճը խլացնում է։ Մովսեսն արդեն մի քանի տարի է լուծել է թե կոմբայնի, թե հրշեջ մեքենայի հարցը։ Հիմա արդեն գյուղն ունի նաև շտապօգնության ավտոմեքենա։ Առաջին անհրաժեշտության բուժ սարքավորումներով ու դեղորայքով շտապօգնության մեքենան սահմանապահ գյուղին հանձնեց առողջապահության նախարարը։ Որպես սահմանամերձ սահմանապահ գյուղի հուշ կարևոր էր դա։ Մովսեսիներն առողջական խնդիրներով առաջինը բուժքույր Հասմիկին են դիմում։ Գյուղի առաջնային առողջության պահպանման կենտրոնում շրջայցից հետո նախարար Մուրադյանը նշեց, որ պատրաստ են ցանկացած հարցով աջակցել գյուղի բուժկենտրոնին։ Վերապատրաստումից սկսած մինչև ուղևորումներ, ինչ-որ կոնգրեսներ, կոնֆերանսներ, որտեղ որ մատը կդնես, մենք կապարնանք ուղարկենք։ Նաև մարզայցելած պաշտոնյաներն էին Կիրակի Մովսեսի օրվան նվիրված տոնին հրավիրված։ Հակառակորդի կրակոցների պատճառով, սակայն, տոնը հետաձգվեց, բայց փոքրիկ մովսեսցիները ազգագրական երգերը հնչեցրին, եկեղեցում էլ պատարագը կայացավ։ Առողջապահության նախարարն այցելեց նաև Բերդի նորոգվող բուժկենտրոն, որն արդիականացվում է համաշխարհային բանկի ծրագրով։ Կհիմնանորոգվեն պոլիկլինիկական և ինֆեկցիոն մասնաշենքերը, ինչպես նաև կկառուցվի կցակառույց, բոլոր բժշկական ծառայությունները տեղակայելով մեկ մասնաշենքում։ Հիվանդանոցի շինաշխատանքները կավարտվեն աշնանը։ Բերդում Երևանի ժամանած մասնագետները գլխավոր ակնաբուժ Մալայանի հետ միասին հետազոտեցին 2 տասնյակից ավելի այցելուների, նրանց անվճար ակնոցներ տրամադրելով։ Տավուշում նախատեսվում է ակնաբուժական ստացիոնար ծառայություն ստեղծել։ Մասնագիտական նյութական ապահովությունը կատարել է Հայ ակնաբուժական ծրագիրը։ Դիլիջանի հիվանդանոցի հիմնանորոգման աշխատանքներն էլ կսկսվեն սեպտեմբերին։ Բազմապրոֆիլ բուժկենտրոնը սպասարկում է նաև հարևան գյուղերին։ Առողջապահության նախարարն այցելեց նաև Իջևանի բուժկենտրոն, որը տեխնիկապես հագեցած է համալրված ժամանակակից սարքավորումներով։ Նախարարի ուշադրության կենտրոնում էին հիվանդանոցի նեղ մասնագետներով համալրման ու դեղորայքային ապահովվածության խնդիրները։ Մայա Խաչատրյան, Առաջին ալիք։